Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 5. Մեկնաբանիր Անիի աշխատանքը եւ կատարիր առաջադրանքը։ Ցանկանում եմ պարզել, թե 12-ը որքանով է մեծ 8-ից։ 12 եւ 8 թվերի տարբերությունը ցույց է տալիս, թե 12-ը որքանով է մեծ 8-ից։ 12 եւ 8 թվերի տարբերությունը ցույց է տալիս, թե 8-ը որքանով է փոքր 12-ից։ 15-ը որքանով է մեծ 5-ից։ 5-ը որքանով է փոքր 15-ից։ Երկու հարցերի պատասխաններն էլ գտնելու համար պետք է 15-ից հանել 5։ 7-ը որքանով է փոքր 12-ից։ 12-ը որքանով է մեծ 7-ից։ Երկու հարցերի պատասխանների իմանալու համար պետք է 12-ից հանենք 7։ Մրցույթում Սոնան վաստակեց 14 միավոր, իսկ Անի 8։ Սոնայի միավորները որքանով են ավելի Անիի միավորներից։ Դրա համար պետք է 14-ից հանենք 8։ Մրցույթում Արամ վաստակեց 12 միավոր, իսկ Հայկը 8։ Հայկի միավորները որքանով են քիչ Արայի միավորներից։ Դարձյալ խնդիրն ունի միանման լուծում։ 12-ից հանած 8 կստանանք պատասխանը։ Վարժություն 29-ը։ Անին հանձնարարված 8 առաջադրանքի փոխարեն կատարել է 14-ը։ Հանձնարարվածից քանի առաջադրանք է նա ավելի կատարել։ Իմանալու համար պետք է 14-ից հանենք 8։ Այգի մտապահած թիվը 8-ով փոքր է 14-ից, որ թիվն է մտապահել այգը։ Դարձյալ 14-ից կհանենք 8 եւ կստանանք պատասխանը։ Վարժություն 30. Կատարիր գործողությունները։ 75 գումարած 20 հանած 60։ Նախ 75-ը գումարենք 20, կստանանք 90, ապա 90-ից կհանենք 60։ Երկրորդ տողում ունենք հանձնարարությունը, այս անգամ տասնյակներով տրված։ 7 տասնյակին գումարած 2 տասնյակ հանած 6 տասնյակ։ Դարձյալ 7 տասնյակին կգումարենք 2 տասնյակ, կստանանք 9 տասնյակ, ապա 9 տասնյակից կհանենք 6 տասնյակ եւ կստանանք պատասխանը։ Եթե ուշադիր լինենք, առաջին եւ երկրորդ վարժությունները նույն թվերի մասին են խոսում, սակայն մի դեպքում մենք գրել ենք 70, 20, 60 թվերով, մյուս դեպքում գրել ենք 7 տասնյակ, 2 տասնյակ, 6 տասնյակ։ 17-ից հանած 8, գումարած 6։ Նախ 17-ից կհանենք 8, կստանանք 9, ապա 9-ին կգումարենք 6։ Նույն ձևով կլուծենք նաև բ տարբերակը։ Վարժություն 31. Ինչ է ցույց տալիս տրված արտահայտություններից յուրաքանչյուրը, հաշվիր դրանց արժեքները։ 3-ին գումարած 9։ 3-ին գումարած 9 արտահայտությունը ցույց է տալիս կանաչ և կարմիր շրջանակների քանակները, ընդհանուր քանակը։ 3-ին գումարած 7 արտահայտությունը ցույց է տալիս կանաչ և կապույտ շրջանակների ընդհանուր քանակը։ 9-ից հանած 7 արտահայտությունը ցույց է տալիս կարմիր և կապույտ շրջանակների տարբերությունը։ 7-ից հանած 3 արտահայտությունը ցույց է տալիս կապույտ և կանաչ շրջանակների քանակների տարբերությունը։ 7-ին գումարած 9 արտահայտությունը ցույց է տալիս կապույտ և կարմիր շրջանակների ընդհանուր քանակը։ 9-ից հանած 3 արտահայտությունը ցույց է տալիս կարմիր և կանաչ շրջանակների քանակների տարբերությունը։ 3-ին գումարած 7 գումարած 9 արտահայտությունը ցույց է տալիս ընդհանուր 3 գույների շրջանակների ընդհանուր քանակը։ Վարժություն 32. Մրցույթ. Ով ավելի շատ անհավասարություն կկազմի։ Վանդակը կարող է փոխարինել այնպիսի թվով, որ ստացվի անհավասարություն։ Անհավասարության օրինակը տրված է 17-ից հանած 2-ը մեծ է 17-ից հանած 8-ից։ Իսկ դա նշանակում է, որ 17-ից պետք է հանենք 8-ից փոքր թիվ, որպեսզի ձախ կողմի արտահայտության արժեքը մեծ լինի։ Վարժություն 33. Զվարճալի խնդիրներ։ 7 մոմ էր վառվում, Աշոտը դրանցից 3-ը հանգցրեց, վերջում քանի մոմ մնաց։ Խնդիրը կարող ենք լուծել մաթեմատիկական գործողությամբ, 7-ից հանած 3 հավասար է 4, սակայն կարող ենք նաև տրամաբանել այնպես, մյուս մոմերն էլ վառվեցին ու վերջացան, ոչ մի մոմ չմնաց։
Երկու հայր և երկու որդի ունեն ընդամենը 3 գլխարկ։ Նրանցից յուրաքանչյուրը ունի 1 գլխարկ։ Ինչպես դա կարող է լինել։ Կարող է լինել այսպես. 3 հոգի են՝ հայրը, որդին և պապիկը։ Հայրը պապիկի որդին է, իսկ պապիկը հոր հայրը։ Եթե մատիտը կոտրենք 1 տեղից, քանի մասի այն կբաժանվի։ Կբաժանվի 2 մասի։ Իսկ եթե այն կոտրենք 2 տեղից, քանի մասի կբաժանվի, կբաժանվի 3 մասի։ 1 մատիտն ունի 2 ծայր, 2 մատիտը 4 ծայր, քանի ծայր ունի 1.5 մատիտը։ Դարձյալ 4 ծայր։